Այսօր Արարատ գյուղի Սպարապետի անունը վայելող դպրոցի աշակերտները Սիրանը Չովանիսյանի գլխավորությամբ եկել են իրենց հարգանքի տուրքը մատուցելու, սրտի խոսքն ասելու, մեր ազգին ու իրալ, մեր ազգային հերոս, մեր հպարտության խորհրդանիշ Սպարապետին։ Դարերից եկող և դարեր գնացող Չարենցյան ոգորդորը, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը, քո հավաքական ուժի մեջ է։ Ամեն ինչ ամենք մոբիլիզացիոն ռեզումետը Գերմանիա ջան, Գերմանիա ջան, քենասիկան, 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 քենասի